Բարի օր Լիլիթ, բարի օր հարգելի հեռուստադիտողներ, քաոսային վիճակում է Երևան Վանաձոր ճանապարհի այս հատվածը, Ռյաթազա գյուղից սկսած ճանապարհն ամբողջությամբ ներկասարույց է, 40 կիլոմետր շնորհակությամբ են ընթանում մեքենաները, խոսքը իհարկե սեդանների մասին է, որտեղ բեռնատարները ստիպված կանգեն առել, քանի որ հնարավոր չէ առաջ շարժվել, այստեղ ճանապարհի ոչ մի մետր մանկապարտ չէ, իսկ մակրո մեքենաներ չեն երևում տեսադաշտում։ Ճանապարհային դեպարտամենտը հայտնել է, որ մակրման աշխատանքները սպիտակի ոլորաններում են արվում։ Ներքին գործերի նախարարությունն էլ հայտնել է ոստիկանների ու փրկարարների ուժեղացված ծառայության անցնելու մասին։ Այս ճանապարհի վիճակը մակրման աշխատանքներ իրականացվում է, բայց ըստ պայի դրությամբ մասամբ անցանելի։ Բեռնատարների համար բան անցանելի է, թե չէ։ Վերևով չէ, փակ է բեռնատարների համար։ Հասկացա, դուք ուժեղացված ծառայության եք, չէ՞, ներքին գործերի նախարարությունը։ Այո, սպայդրությամբ։ Քանի մեքենա եք օգնել դուրս գալ արգելափագումից։ Այդպես չեմ հիշի։ Բայց մոտավոր թիվ ասեք։ Չեմ հիշի, ժողովուրդ։ Արագածոտնի մարզի այս բնակավայրում ապրողները սաստիկ ցրտի պատճառով տներում են, նրանց հետ զրուցելու հնարավորություն չկա, որովհետև տներ տանող ճանապարհները հիմնականում փակ են։ Մենք զրուցել ենք Ուշեցի Արծրունի հետ, նա ասում էր, որ ձյունն անակնկալ է եկել ու փակել նաև իրենց գյուղի ճանապարհը։ Մեր ճանապարհները փակա։ Ո՞նց փակա։ Հետո փակալ է։ Էսի է գյուղ տանող ճանապարհը, փակա։ Գյուղ տանողն է, էսել էս տարածքի հատվածն է։ Հա։ Հիմա մեքենաները չեն կարողանում գյուղ հասնել։ Կարողանում են, բայց դժվարություն։ Դժվարություն։ Դու վարող ես։ Այո։ Քո մեքենան օրինակ կանցնի էս ճանապարհը։ Դե օրինակ դուրս եկե գնացել է։ Հա։ Դուրս եկե գնացել է, բայց թե էսի միանգամից եկավ, էլի։ Միանգամից եկավ, լավ եկավ, էսի բերքու բարուն լավն է, պատը չի, բայց ընդհանուր վարորդների համարավալ։ Լիլիթ, մենք դեռ չենք հասել լորի, այս 3 ժամվա ընթացքում ընդամենը 40 կիլոմետր ենք առաջ եկել, տեղեկություններ կան, որ ճանապարհն ավելի վատ վիճակում է ծիլքարի հատվածում, հիմա կփորձենք ինչքան հնարավոր է այդ գյուղին մոտենալ։ Լիլիթ,